Սխախ պիտի ասեմ, որ ես ողջունում եմ նախաձեռնությունը, չնայած սա մի նոր բան չէ, սա շարունակությունն է, արդեն կարելի որոշակիորեն ասել, մասնավորապես 13 թվականի սեպտեմբերի սկսած հակաքաղաքակրթական մեր շակերտավոր իշխանությունների հակաքաղաքակրթական դրսևորման, բայց այնուամենայնիվ ևս մի բացասական որակ է ավելացնում. Մանավանդ, եթե այս ամենը տեղի ունենար մինչև ապրիլյան ռազմական գործողությունները, մենք կարող էինք ասել, որ համենայն դեպս լրացուցիչ երաշխիքներ ենք փորձում ստանալ։ Իսկ սա ինքնախապեյություն լինելուց բացի ևս մեկ անգամ գալիս է հաստատելու, որ մեր կրկնում եմ շակերտավոր իշխանությունները, այսպես կոչված իշխանությունները, անգամ իրենց նյութական, նյութապաշտական էությամբ, անգամ ամենաթար նյութական հետևանքներ ունեցած երևույթներից եզրակացություններ անելու ընդունակ չեն։ Եթե այսօր Հայաստանում առանց մեծ կազմակերպական նախաձեռնության, անապների նախաձեռնության հապճեպ այսպեսի միջոցառում է կազմակերպում, դա նշանակում է, որ հանրությունը ունի իր մեջ այն առողջ տարրը, որը պիտի նպաստի իր մեր քաղաքակրթական վերածննդին, որովհետև այսօր Հայաստանի իշխանությունների պատճառով հայ մարդը հայտնված է Լուսանցքից դուրս, ոչ միայն Լուսանցքում, այլ նույնիսկ Լուսանցքից դուրս։ Աշխարհում երկու բան կա, կամ քաղաքակիրթ աշխարհ, կամ մյուս տարբեր տեսակի մեղմ ասած այլանդակություններ։ Մենք կամ քաղաքակիրթ աշխարհի հետ պիտի լինենք, կամ ընտրենք այլանդակություններից որևէ մեկը, որից միևնույն է ապագա չկա։ Ինքնիշխանության մասին խոսելը այլևս լուրջ չէ։ Հայաստանը հիմա հանդիսանում է Ռուսաստանի գուբերնիա, դա չափազանցություն չէ ցավոք սրտի, մենք զիջել ենք ամեն ինչ հնարավոր էր, սա խորհրդանշական վերջին կաթիլներից մեկն է, ես չգիտեմ որն է լինելու վերջինը, սակայն այն, որ առաստաղը դեռևս հայկական էր և այս քվեարկությունից հետո նույնպես հանձնվել է ռուսներին, նշանակում է, որ մենք մեր տունը, մեր ունեցվածքը և մեր երեխաների ապագան ոչ թե զիջում ենք, այլ լուր նայում ենք, թե ինչպես է վաճառվում հանուն մի քանի գործակալների իշխանությանը։